հադրութեցին երեք գալիս են, միշտ ուզում են մի հատ ասենց մի հատ Ղարաբաղի բան տամ իրանց։ Ռուբինյանց երկու հասեով անցնելիս կնկատեք գրություն. Կատվին չգողանալ, տեսախցիկը ֆիքսում է։ Այս տարածքում արցախցի Սուսաննան իր հոգացության տակ է առել անտուն կենդանիներին։ Իսկ իր խանութում արցախի բարիքներն է առաջարկում։ Ունեք վերջի լիտրը հադրութի բաներ, նեց գինեմ դրել, որ չի ծախվի, 15,000, չինայց տենց էր են ժամանակել, մեծ թաղլարի հոնի օղել։ Ընդունում իր համաերկրացիներին, հիշում հադրութը, պատերազմը և հույսով սպասում վերադարձի օրվան։ Ոնքից եմ մտել հադրութ, էլ է սարերով եկել, իջել եմ, մի հատ ասեղ չեք բերել։ Ինչ պիտի բերեք։ Մարդկանց երկիր, Հեղինե Ասարյանի հետ։ Որ մեր երկիրը չկա այդ ամենածանրը։ Ինչքան էս խանութի ապրանքը շուտ ծախվի, լավ ծախվի, այնքան էլ փողը գնում է Ղարաբաղ։ Այսօր 19:40-ին երկրի եթերում։